Աջարիս տուրիզմիս դեպարտամենտից բյուջետի շասածլով 1.700.000 լարիտ կայիզարդը, սորետաս չվիտմետ ծլիստույս աջարիշի տուրիզմիս դարգիս ապեպտիանի կանմիթարեբիս խոլշոցխոպիստույս 1.700.000 լարիտ կանիսասխրեպա։ Որետաս չվիտմետ ծլիս պրոգրամուլի բյուջետի տղես տուրիզմիս դեպարտամենչի գանի խիլես։ Կանխիլաս տուրիզմիս ռեգիոնալուր մրջելոտա սապճաս ծավրաբիտ է տուրիզմիս խատասխա սեկտորիս ծարմումատ գենլեմ եստրեմոտն է։ Չվեն գոյքնեբա ախալի սամի բազարի, ռոմելից պիրոլիկ շեխեբա Սպարսետիս խուրես, դա Սպարսետիս խուրիս կվեղնեպս, թումցա ունդ աղենիշնոսրով միմ դինարիովս կուլևա, իսև դա չվեն ամ սամ ախալ բազարս կոնգրետուլ կվեղնեպս դավասախելեպտ ուկո է օկտոմբրիս բոլոս, մագրամ դիդի ալբատովիտ է սիքնեվա Սաուդիս Արաբետի դա գայրթենը բուլի է միրատեպի իրանթան էրթատ, ամաս է մատեպա սվետուխատ ուպրով մետի բյուջետիս գամողոպա տուրիստուլի պրոդուկտեպիս գամիթարեպիստույս, մո